Հա, մենք անկախ ենք ու ժողովրդավար երկիր ենք ու մենք ենք որոշում, թե ինչպիսին պետք է լինի մեր ապագան, հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո։ Այսինքն զինադադարի պայմանագիր ունեցանք, բայց Ղարաբաղի հարցը չլուծվեց։ Ի վերջո ամեն ինչ սկսել էր Ղարաբաղի հարցով։ Այստեղ նույնիսկ ես ավելի ռադիկալ բան կասեմ, երբեմն ասում են «Մայր Հայաստան», ես միշտ ասում եմ «Մայր Արցախ», որտեղ ի վերջո անկախ Հայաստանը ծնվել է հենց այդ Ղարաբաղի շարժումից։ Երբևիցե դուք լսել եք Ադրբեջանի ղեկավարը մեր բանակցության մասին բան խոսած։ Այսինքն ինչով է տապալվում, երբ էր ինքը սկսել, որ մի տապալվեր է։ Նման բան եղել է, դուք լսել եք։ Ես միշտ ասել եմ, իրա քարտուղարու չափանիշներով մարդը դա չի ասել, որ մենք պետք է գնանք բանակցության։ Իրանք ասում են լրիվ մենն է, մենք էլ լրիվ պատրաստ ենք, որ լրիվ դեմ նորեն, որ մենք էլ գիտակում ենք լրիվ մենն է, իրանք չի։ Երկրի իշխող կուսակցության առաջնորդ միլիարդատեր Բիդզինա Իվանիշվիլին առնչություն ունի Մարիխուանայի խոշոր ցանքատարածություններին, որոնք գտնվում են Ուրուգվայում և մշակվում հատուկ բժշկական նպատակներով։ Պետական հարաբերության համակարգը Ղազախստան գործում ներդրած նշանակալի ավանդի համար Սուրբաթորում Հայաստանի պետության արտակարգ երկրազորդ դեսպան Միքայել Արայի Մինասյանին պարգևատրել։ Մանկատան աշխատակիցները տարբեր պատրվակներով, փայտով, ձեռքերով խփել են անչափահասներին, քաշել մազերը նրանց պատճառելով ֆիզիկական ցավ ու հոգեկան տառապանք։ Եթե իր երեխեքի մոտ չի այում, այդ վաբշե ուրեմն դե մարդ չկա։ Գլխարկը վերից վերցնում ես, տակ մարդ չկա։ Դա երեխուն չի ասես։ We have waged a fierce battle against the invisible enemy, the China virus, which has claimed countless lives in 188 countries. Եթե դու հանակով, ջեբդ մանգաս դանակով, Հիշի, կգա օրը, որ դանակով մարդ կխփես հանակով։ Pick-up tipli avtomobillərin saxlanması haqqında məlumatlar yayılır. İddia olunur ki, yol polisi sürücüləri saxlayır və bunu Охрана сюда ходили не видно. Они начали только трубки. Не видел, трубы заливаются сегодня. Куда? Сетку все меняет здесь. Заступаючи на посаду президента Республіки Білорусь, урочисто клянуся вірно служить народу Республіки Білорусь. How I do it? Ready? Rock your turn. Ամեն մարդ իր արածի համար բախտ ու պատասխան։ Ասպասներ չունեք, որ իսկապես Բուլգարիան իշխանության հետ պայմանավորվածություն ուներ եւ այս ամեն ինչը դրա հետեւանքն է, որ ինքը այստեղ եկել է նախագահ դառնալու պայմաններ։ Իսկ ձեզ ես գործով նա անհանգստացնում է, որ իսկապես այդ պայմանավորվածությունը կա։
Սա քաղաքական պատվեր է։ Նիշանակա, մնացածը կար ժամանակահատվածում, նորից եմ ասում, որ սա իրանց որոշման համար պատասխան են տալու։ Ասենք օրինակ ձեզ ինչ աշխարհի պապան, ռուսնա թե ամերիկան, օրինակ հայն ինչ, ինձ մի հատ մեկը կարա պատասխանի։ Օրինակ իմ համար բացարձակ մեկը ոթե հայ է, մրցակից չի։ Դա կարա Գերմանիան անհանգիստ լինի, Բրիտանիան անհանգիստ լինի, Ֆրանսիան ոթե ասի ախպեր, որբերից իմ ռուսի ու ամերիկացիների մեջ կանի այս մեկի յանից լեմ, որ ես կիսեմ աշխարհի պապաությունը։ Բայց հայ ազգը ով է, որ նա մտածումա թե քի ամերիկան ռուսին կրեմ, դո քեզի ինչ։ Դու մտածի կրող հետ հարցը հետ կարգավորես կրվողի հետ ու դարը քիչ ուտես մինչև կրինա։ Որևէ մեկը վեճ զոհավ, վեճ կորուստավ, վեճ վիրավորավ թող չուսատվե։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնականն։ Բարև բոլորին, հիմա ես տղեն իսկ մի հատ կոմ գրեց, ասում աղբեր ոնց ավիճակ Արցախում, շատ են գրակում, հիմա որ չէ մի քիչ խախանդա, բայց այսօր առավոտ, երբ որ սկսելա, լավ լսում է ձեները, բայց հիմա մի քիչ խախանդա, էլի մի քիչ։ Այսօր ես չեմ եկել ասելու, որպես գերագույն հրամանատար, թե ինչի են պատրաստ մեր զինվորները։ Մեր գեներալները։ Այսօր ես եկել եմ ասելու, թե ինչի են պատրաստ ես։ Ես պատրաստ եմ զոհվելու հանուն մեր հայրենիքի, հայ ժողովուրդը ծնկած չի եղել և չի լինի։ Спасибо, бежи, спасибо. Давайте мы будем трамвай сделать и Ժողովուրդ, ես հիմա գտնվում եմ Արյունաբանական կենտրոնում, ինձ թույլ չտվեցին հանձնել Արյուն, որովհետև ես հաց եկել եկել առավոտյան 5 ժամ առաջ եմ կերել, բայց միևնույն է, եթե դուք հաց կերածեք, այսօր մի եկեք, եկեք վաղը առավոտյան 9-ից և անպայման անձնագրով, չէ՞։